Այսօր երեք նամակ Բելայից սերիալից նշանի կերպարը մարմնավորող Հարութ Արշակյանի եղբորձը նընդյան տարեդարձն է։ Այդ առիթով Հարութը իր Instagram-յան էջի սթորի բաժնում լուսանկար է հրապարակել նրա հետ և մակագրել. «Բարով ես ծնվել, ախպերս»։ Հարութի եղբայրը Սերգո Արշակյանը այսօր դարձել է 24 տարեկան։ Նա մասնագիտությամբ տնտեսագետ է։ Սերգոն ավարտել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը։ Եղբայրների համատեղ լուսանկարից երևում է, որ նրանց միջև կա ակնհայտ նմանություն։ Մեր թիվին ևս շնորհավորում է Սերգոյին և մաղթում ամենայն բարիք։ Իդեպ, նշենք, որ Հարութը դերասան լինելուց բացի նաև հրաշալի երգիչ է։ Նա լուրջ զբաղվում է երգարվեստով և նկարահանում տեսահոլովակներ։ Հարութը 23 տարեկան է, ծնվել է Ռուսաստանի Կրասնոդար քաղաքում և վաղ տարիքում ընտանիքով տեղափոխվել են Երևան։ Երգել սկսել է մանկուց։ Այդ թեման մեկնաբանելիս Հարութը իր հարցազրույցներից մեկում նշել է. «Մի շարք բնագավառներում ուժերս փորձելուց հետո ծնողներս հասկացան, որ երգարվեստի մարդ եմ», որին հաջորդեց մասնագիտական ուսուցումը երգարվեստի ոլորտում։ Եվ հասանք այն փուլին, որ երգը դարձավ իմ առօրյան կենսակերպը։ Նշենք, որ երգիչ և դերասան Հարութ Արշակյանը ավարտել է երգի պետական թատրոնը, իսկ այնուհետև կոնսերվատորիան, իդեպ, կարմիր դիպլոմով։ Ներկայացնում ենք Հարութի լուսանկարները, իսկ դուք, հարգելի հետևորդներ, դիտեք այս տեսանյութը մինչև վերջ և այնուհետև գրեք մեկնաբանություն. արդյոք ձեզ դուր է գալիս նշանի կերպարը։